Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Փաշինյան, նախ փաստենք, որ դուք 5 տարի իշխանության եք, բայց 500 անգամ ավելի շատ խոսել եք նախկին 3 իշխանությունների բանակցած փաստաթղթերից, քան ձեր բանակցածից։ Չնայած նրան, որ 2019 թվականին արձանագրեցիք, ըստ էության խաչքաշելով ամբողջ բանակցային պրոցեսի վրա, հայտարարելով, որ բանակցությունները սկսում եք ձեր սեփական կետից։ Դուք անգամ 18-20 թվականների արանքում, այդպես էլ չնայած նրան, որ Հանրապետության հրապարակը ագորա եք հրճակել, այդպես էլ ժողովրդին չներկացրեցիք, թե ինչ է բանակցվում, հետո արդեն պետք է պարզվեր, որ բանակցային վերջին խմբագրված տարբերակը փաստաթղթի բանակցությունների սեղանին եղել է 19 թվականի ամռանը։ Նախ արձանագրենք, որ նախորդ 3 իշխանությունների ժամանակ բանակցված ցանկացած փաստաթուղթ, եթե կյանքի կոչվե, շատ ավելի լավներ լինելու, քան այն, ինչ ունենք ձեր կառավարման, ձեր իշխանության հետևանքով։ Սա մեկ, երկու, դուք վերջին շրջանում ստեղծված իրավիճակի մեղավորներ, նախկիններից, դինոզավրերից են կողմ հրճակել եք հայ ժողովրդին, իր գենետիկ կոդը, այսօր էլ պարզվեց, որ պատմությանը նայելու դիտանկյունը պետք է փոխվի։ Դուք 44-օրյա պատերազմի ժամանակ խոսում էիք Թուրքիայի դերակատարության մասին, վարձկանների մասին էիք ասում, ասում էիք, որ Ադրբեջանը չի որոշում ներկայացնում, Թուրքիան է որոշում ներկայացվում։ Հիմա այսօր այնպես եք խոսում այդ երկրաշարժային դիվանագիտության մասին, մարդ քիչ է մնում հուզվի։ Դուք Մադրիդյան փաստաթուղթը ներառել եք ձեր նախընտրական ծրագրում։ Հիմա հայտարարում եք, որ դրանով Լեռնային Ղարաբաղը ճանաչվել է Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում հարցը առաջանում, ինչու կազանում Ադրբեջանը ստորագրելուց 5 պակաս հրաժարվեց, եթե Հայաստանը Արցախը ճանաչել էր Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում հարցը առաջանում, ինչու Ադրբեջանը որոշեց պատերազմով վերցնել Արցախը, եթե արդեն Հայաստանը Արցախը ճանաչել էր Ադրբեջանի մաս։ Դուք ձեր կառավարության ծրագրում խոսում եք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, հիմա ասում եք, որ պետք է միայն իրավունքների մասին խոսեք։ Ինքան 5 տարին չեք բանանելու, չէ՞, որովհետև ժամանակը սպառվել է, խնդրում եմ ավարտեք։ Ես կավարտեմ, ժամանակը մենակ մեզ է վերաբերվում։ Այո, կարծես ձեզ էլ չի վերաբերվում, բոլորին էլ թույլ եմ տալի, խնդրում եմ ավարտեք։ Հիմա հարցս հետևյալն է։ Այս հարցերի վերաբերյալ հայ ժողովրդի դիտանկյունը հողնենք մի կողմ։ Ձեր դիտանկյունը երբ է փոխվել։ Փոխվել է 2020-ի մայիսի նոյեմբերի 9-ին, 21 թվականի մայիսի 12-ին է փոխվել, 22-ի սեպտեմբերի 13-ին է փոխվել, տեղ գյուղի վերջին իրադարձությունների ժամանակ է փոխվել, երբ որ փաստորեն նախորդ պայմանավորվածություններ են ձեռք բերվել տեղակայման հետ կապված, բայց Ադրբեջանը դրանք խախտել է։ Այս եւ բազմաթիվ այլ հարցերի վերաբերյալ ձեր տարատեսակ տարբեր կարծիքները երբ են փոխվել։ Դուք ինչ պայմաններում էիք գտնվում, որ այս հարցերի վերաբերյալ ձեր դիտանկյունը փոխվեց։ Շնորհակալ եմ, Տիկին Խամոյան, դուք ուղղակի չեք պատկերացնի, թե ինչքան լավ հարց եք տալիս, ինչքան դիպուկ հարց եք տալիս, որովհետև դուք ասցիք իմ բանակցած փաստաթղթի մասին բան չեմ ասել, շատ ճիշտ եք ասում, որովհետև ես չեմ հասցրել բանակցել, ես բան չեմ բանակցել։ Դուք այ այսօր ես սպասում էի, թե երբ է գալու այդ պահը, որ այդ կոնտեքստում դուք հիշատակեք 2019 թվի ամառվա փաստաթղթի մասին։ Ես որևէ բան չեմ բանակցել, որ փաստաթուղթ հայտնվի սեղանին, 2019 թվի ամռանը սեղանին դրված փաստաթուղթը ինձնից առաջ բանակցությունների արդյունքների ամփոփումն է, և դրա այն իրավիճակի ամփոփումն է, երբ որ Սերժ Սարգսյանը էլի այս անդյունից հայտնի հայտարարությունը արեց։ Հիմա էլի վերադառնանք նախկիններին, հարց են տալիս, ենթադրենք, ինչ որ մեկը Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը, չգիտեմ, հայտարարությունը անում, այդ հայտարարությունը պետք է արձագանքենք, թե չարձագանք, արձագանքում ենք, ահա, էլի սկսեցին նախկինների մասին խոսալ։ Այս վերջին ասուլիսում էլի հարց տվեցին, ասի սենց բան անեմ, էլի որ չլնի, էլի ասուլ բանի նախկիններին մասին եմ խոսում, բուրն էյֆորիա, չկարողացավ պատասխանել, արձագանքել Սերժ Սարգսյանի ասասներին, որովհետև դրանք այնքան դիպուկ էին, որ նույնիսկ նա ասելիք չուներ։ Հիմի անդրա պարզ է, չէ՞, այս իրավիճակը։ Ինքնորոշման հետ կապված ես շատ պարզ բան եմ ասում, իմ վերաբերմունք հենց սկզբից է փոխվել, որովհետև եթե դուք նայեք 2019 թվականի
Martin, Lernaya Karabaghi ev Hayastani Hanvatangutyan Khorurtneri Hamateg Nistum im unetsats yeluyt'e, yes ayn zhamanak asum ei nuyn bana, esor asel em nuyn bana, inch ayn zhamanak em asel. Ayn zhamanak ayl tramabanutyamb em asel, parza ayl barapashorov em asel. Եվ այն ժամանակա, որ ինքնորոշման իրավունքի նկատմամբ իմ վերաբերմունքը ոչ թե փոխվել է, այլ ես կարտացել, տեսել եմ, թե այդ ինչի մասին է։ Ես էլի ասում եմ, հարգելիներս, ինքնորոշման իրավունքի այն կոնցեպտը, որը դրված է եղել 2007 թվականին, այդ կոնցեպտը հետևյալն է, որ միչև Լեռնային Ղարաբաղը չճանաչվի Ադրբեջանի մաս, ինքնորոշման իրավունքը չի կարող իրացվել հենց ձեր բերված պայմանավորվածություններով։ Պարոն Մանուկյանը, երբ որ Պրավդան աներ, թե Իզվեստիան էր Պրավդան ու Իզվեստիան, որ ցույց է տալիս, էդ էի ասում, որ Պրավդա և Իզվեստիա այդ ժամանակ ուրիշ հայեցակարգ էր դրվել։ Չնայած այդտեղ էլ այդ հարցը կա, ես չէի ուզում ասել, ինքը բան արեց, բարձրացրեց այդ հարցը, որ ումից էր անկախություն ստանում։ Եվ այդպես շահունակ, չչարաշահեմ ժամանակ, արձագանքեք, ես էլ արձագանքեք։ Խնդրեմ, արձագանքեք։ Պարոն Փաշինյան, դուք եք հայտարել 2019 թվականին, որ բանակցությունները սկսել եք ձեր սեփական զրո կետից, սա հիշեցում։ Դուք 2 տարի շարունակ հայ ժողովրդին ասել եք, որ ոչ մի բան չի կատարվում, ոչ մի բանակցություն չկա, ոչ մի պրոցես չկա, չնայած նրան, որ բազմաթիվ ահազանգումներ ու հրապարակումներ են եղել։ Պատերազմից հետո է պարզվել, որ 19 թվականին բանակցությունների սեղանին փաստաթուղթ է եղել, այսպես կոչված փուլ-առփուլ փաստաթուղթը։ Դուք 2 տարի շարունակ հայ ժողովրդից թաքցրել եք բանակցային պրոցեսը և պրոցեսի նրբությունները։ Հիմա ինչ վստահություն պետք է լինի, որ նույնը չեք անում։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ դեռևս հունվարին նամակ եմ գրել անվտանգության խորհրդի քարտուղարին, որ գնամ և ծանոթանամ այսպես կոչված խաղաղության պայմանագրի կետերին։ Անգամ չի բարեհաճել անվտանգության խորհուրդը պատասխանի այդ նամակին։ Մարտի 24-ին Արարատ Միրզոյանը ձեր գործընկերների ներկայությամբ, ընդդիմության ներկայացուցիչների ներկայությամբ, լրագրողների ներկայությամբ 2 անգամ հայտարարել է, վստահեցրել է, որ ինձ հրավիրելու են արտաքին գործերի նախարարություն ծանոթանալու խաղաղության պայմանագրի կետերին։ Եթե դուք ազգային ժողովի պատգամավորից եք թաքցնում, թե ինչ է քննարկվում, ինչ է բանակցվում Ադրբեջանի հետ, ինչ վստահություն պետք է հայ մարդու ունենա, որ իրենից փաստորեն նույն կերպ չեք թաքցնում բանակցային այն պրոցեսը, որ տեղ է ունենում այսօր։ Հիշեցնեմ, որ դուք եք ձեր իշխանությունը հրճակել ամենաթափանցիկը, բայց 5 տարի շարունակ պատերազմից առաջ և հիմա անկեղծ չեք ժողովրդի հետ, թե ինչ եք խոսում, ինչ եք բանակցում Ադրբեջանի հետ։ Շնորհակալ եմ շատ։ Մի որոշ ժամանակ առաջ դուք նկատում եմ ձեր քաղաքական թիմը արտգործնախարարությանը դիմելու կարիք չունեիք, որովհետև թուղթ ստանալու համար, որովհետև դուք ավելի շուտ էիք ստանում, քան ես, եւ միանգամից դնում էիք Facebook-յան էջում, այն որ միջև հիմա չեք կարեցել ստանալ, այդ որոշակի բանի, որովհետև մենք մտածում ենք, այդ էլ է տեստ էր մեզ համար, կարում եք ստանալ, թե չեք կարում, փաստորեն սկսել եք չկարողանալ, ուրեմն ճիշտ բաներ ենք արել, գործողություններ ենք արել, զրոյական կետը, այո, այո, ում չեմ ասում, զրոյական կետը 2019 թվականի մարտի 12-ին այդ իմ նույն ելույթը, այդ է զրոյական կետը, որ ես ասել եմ, հարգելիներս, եկեք հասկանանք, ես Մադրիդյան հրապարակային եմ ասել, ինտերնետում դրած է, Մադրիդյան սկզբունքները ի՞նչ է, այս սկզբունքներով Լեռնային Ղարաբաղը կարող է ինքնորոշվել, կարող է չլինել Ադրբեջանի կազմում, ես սրա մասին հրապարակային էլ եմ խոսել, որից հետո ստացել եմ պատասխան, այո, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Սա է զրոյական կետը, հարգելինես, ինչն է բարդ, որ այդքան թվում է, թե բան չենք անում։ Հիմա իմ մեղադրանքը, իմ սխալը ո՞րն է, ես պետք է այն ժամանակ կանգնեի և ասեի, ժողովուրդ, այդ բանակցային թղթերը ցույց տայի, ասեի, ժողովուրդ, մենք հասել ենք այս կետին, տարբերակ չունենք, դա այդ դրա համար ինձ արժի դատել,
Vor ce mekel? Asel gidek inch, es khaga avartvats khaga. Vai da im sxalna. Եվ երբ որ ասում եմ ինձ մեղադրելու մասին, եթե ինձ մեղադրում եք, սրանում մեղադրեք, որ ես շարունակել եմ, գուցե դա կարելի է պոպուլիզմ էլ անվանել, կարելի է, որ ոնց, բա մեր երկրի 30 տարվա պայքարը, ոնց, ես հիմա գնամ, սենց ասեմ բան, հա, վերջ չկա ոչ մի բան, այդ դրամ, ինձ, ես նեղվում եմ, որ դիպուկ չեք մեղադրում, մեղադրեք դրա մեջ, որ պետք է գայի ասի ժողովուրդ, ես խաղը պրծած խաղա, եւ ինչքան ձգենք, այնքան ծանր հարված ենք ուտելու, այդ չեմ ասել, դա իմ կողմից հանցագործությունն է, ուրիշ բանի մեջ ինչ մի մեղադրի։